այդ 3 մարտահրավերը, որոնք այսօր ծառացած են Հայաստանի դեմ, ձեր կարծիքով որոնք են։ Իմ կարծիքով հենց այսօր Հայաստանի սահմանների անվտանգությունն է գլխավոր մարտահրավերներից, որովհետև օրինակ եթե թշնամական պետությունը կոնկրետ ագրեսիվ վարքագիծ է դրսևորում նաև ինֆորմացիոն դաշտում, մենք դա տեսնում ենք, չէ, հստակ իրենք հավակնություններ ունեն Հայաստանի տարածքի ոչ միայն ընդհանրապես կարելի ասել ամբողջ Հայաստանի տարածքի վրա մենք կարող ենք առանձնացնել ասել Սևան, Գեղարք, Հունիկ, Սյունիք եւ այլն, sense մի քանի բան ասենք, բայց չէ, իրենք Երևանի վրա էլ ունեն նույն հավակնությունները, իսկ այդ հավակնությունները իրենց մոտ դառնում են նպատակ։ Իրենք օրինակ սերունդներին տենց դաստիարակում են, որ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջանա չէ, իրենք տենց տերմիններ են հորինում իրենց համար։ Պրոպագանդան աշխատում է, հիմա էլ իրենք հաղթական այդ վերելքի վրա են լավ են զգում իրենց ու դա ավելի լավ է աշխատում, քան առաջ, երբ որ իրենք պարտված էին։ Այսինքն դա շատ վտանգավոր բան է։ Մենք պիտի դրան դիմակայենք թե պրոպագանդայի տեսանկյունից, թե ռազմական տեսանկյունից, մարտական ոգին բարձրացնելու տեսանկյունից։ Ես այդ եմ համարում, որովհետև եւ իհարկե դիվանագիտական, պիտի պետությունների հետ նենց հարաբերություններ կառուցվի, որ մենք կարողանանք նաեւ այդ տարբերակով կանխել Հայաստանի դեմ ագրեսիան։ Բայց արդյոք այսօր իշխանությունները ունեն այդպիսի դիվանագիտական հմտություններ կամ կարողություն։ Ես դա չեմ տեսնում ցավոք սրտի։ Ես ոչ թե օգտագործում եմ, հա, ես իմ հայացքներով ընդդիմադիր եմ, բայց այս բանը ես չեմ օգտագործում փնովելու իշխանություններին բան։ Ես ուզում եմ ունենալ ուժեղ իշխանություններ։ Ցավոք սրտի ես այդ ուժեղ իշխանությունը չեմ տեսնում։